այսպես Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի այցը Երևան կարելի է համարել պատմական եւ այսօր այս թեմայի շուրջ կզրուցենք փորձագետ Գրետա Ավետիսյանի հետ, ողջունում եմ մեր տաղավարում։ Գրետա, ինչի հետ է կապված եւ պայմանավորված այսպես Հայաստան, Վրաստան այդ հաջորդականությունը այցի։ Նախ նշեմ, որ Անգելա Մերկելի այցը տարածաշրջան պետք է դիտարկել Գերմանիայի արտաքին քաղաքականության թերապես ակտիվացման, ինչպես նաև ԱԼԳ տարածաշրջանում Գերմանիայի ունեցած լայն հետաքրքրությունների տրամաբանության ներքո։ Իսկ ինչով է պայմանավորված այդ հաջորդականությունը, երևի թե ես պայմանավորեմ Գերմանիայի հետ ունեցած ավելի շուտ ԵՄ հետ ունեցած հարաբերությունների խորության հետ, այսինքն Վրաստանը Գերմանիայի եւ մասնավորապես ԵՄ-ի հետ ունի առավել լայն հարաբերություններ, մասնավորապես խոսքը վերաբերում է ասոցիացիան համաձայնագրին ԵՄ-ի հետ, ինչպես նաեւ ՆԱՏՕ-ի հետ կապված իր ձգտումներին։ Հայաստանը վերջերս կնքեց համապարփակ համաձայնագիր Եվրամիության հետ եւ Ադրբեջանն էլ այժմ բանակցում է Եվրամիության հետ նոր համաձայնագիր կնքելու շուրջ, այսինքն ըստ ԵՄ հետ ունեցած հարաբերությունների խորության։ Արդյոք այս այցը նշանակում է, որ Հայաստանը ավելի կարևորություն է ձեռք բերել Եվրամիության, մասնավորապես Գերմանիայի համար։ Միանշանակ կարող ենք ասել, հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո, որովհետև ինչպես եւ տեսանք, Մերկելը իր շնորհավորական ելույթում, իր շնորհավորական ուղերձում ուղղված Նիկոլ Փաշինյանին նշեց, որ Գերմանիան այսուհետ առավել պատրաստական է մեծ աջակցություն ցուցաբերել Հայաստանին եւ այդ աջակցությունը հատկապես ժողովրդավարացման, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, սա նշանակում է, որ եթե նախկինում Գերմանիայի համար Հայաստանը բավականին մեծ հետաքրքրություն ներկայացնող երկիր էր եւ երկկողմ հարաբերությունները բավականին ակտիվ էին զարգանում, այսօր առավել եւս այդ փոփոխություններից հետո Գերմանիան ել ավելի շահագրգռված է Հայաստանի հետ նոր մակարդակի հարաբերություններ ունենալու համար։ Կարող ենք ասել, որ պաշտոնական Բեռլինը հարավային Կովկասում տարածաշրջանային քաղաքականությունից անցում է կատարել այսպես առանձին անհատական մոտեցում ցուցաբերելով առանձին երկրներին։ Ըստ էության պետք է ասեմ, որ այս այցը պետք է դիտարկել հենց տարածաշրջանային այցի շրջանակներում, սակայն բնական է, որ յուրաքանչյուր այց տարածաշրջան պետք է նաև նայել առանձին երկրների հետ յուրահատուկ հարաբերությունների տեսանկյունից, այսինքն տարածաշրջան այց կատարելով Գերմանիան մեկ այլ օրակարգ ունի Վրաստանի հետ, մեկ այլ Հայաստանի եւ մեկ այլ Ադրբեջանի հետ, այսինքն պետք է դիտարկել ընդհանրական եւ առանձին երկրների հետ տարբեր օրակարգերով, բայց այն, որ Գերմանիան իսկապես օրակարգում նոր հարաբերությունների խորացման կետեր ունի Հայաստանի հետ, փաստում է նաեւ այսօր տեղի ունեցած Մամլո ասուլիսը, որի ժամանակ նշվեց, որ հստակեցվել է երկկողմ հարաբերությունների օրակարգը եւ այդ օրակարգում բավականին լայն ոլորտներ ներառված, այդ թվում այնպիսի ոլորտներ, որոնք նախկինում չեն եղել։ Իր ժամանակաշրջանը կապ ունի, քանի որ հարավային Կովկասում տեղի ունենում ներքին եւ արտաքին ակտիվություն է զգացվում։ Ժամանակաշրջանը իհարկե կարևոր է նաև Եվրոպայում, մասնավորապես Գերմանիայում տեղի ունեցող զարգացումները, այդ կոալիցիոն բավականին դժվար համաձայնության գալը, ինչպես նաև Գերմանիայի որոշ առումով դիրքերի թուլացումը Եվրոպայում, եթե համեմատության մեջ դնենք Ֆրանսիայի հետ, այսինքն այստեղ երկկողմ տեսանկյունից պետք է դիտարկել, մեկ խնդիրները եւ ընդհանուր դիրքը Գերմանիայի ու Եվրոպայում եւ մյուսը տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներ եւ տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներից հատկապես կարող ենք շեշտել Ղարաբաղյան հակամարտությունը եւ վերջերս տեղի ունեցող սրացումները։ Մերկելն էլ իր Մամլո ասուլիսի ժամանակ նշեց, որ Գերմանիան ամեն ձև աջակցում է Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորումը Յակոմինսկի խմբի համանախագահության ներքո եւ իր ջանքերը գործադրելու է եւ առավել ակտիվացնելու է հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Գերմանական մամուլում ակտիվորեն այսպես լուսաբանվում է տարածաշրջանային այցը Անգելա Մերկելի եւ Հայաստանը դրական լույսի ներքո է լուսաբանվում հեղափոխությունից հետո կարծես Հայաստանը շահեկան դիրքերում է եւ արդյոք ժողովրդավարական արժեքները կարող են ետին պլան մղվել հաշվի առնելով Ադրբեջանի էներգոռեսուրսները։
Նայեք, Հայաստանը իսկապես բավականին լուրջ ժողովրդավարական վերելք ապրեց իշխանափոխությունից հետո եւ դրան չեմ ցանկանա համեմատություն անել, հա, Ադրբեջանի հետ, որովհետեւ ցանկացած տարիներին էլ Ադրբեջանի ժողովրդավարացման մակարդակով բավականին ցածր է եղել եւ այստեղ համեմատությունը տեղին չի լինի, բայց իսկապես Ադրբեջանում նկատվում է բավականին անկում այդ ժողովրդավարացման եւ իհարկե Գերմանիան եւ մասնավորապես Եմեն պետք է հաշվի առնի այդ էներգետիկ հետաքրքրությունները, շահերը եւ այլն, բայց չեմ կարծում, որ Գերմանիայի նման երկիրը, որը որ ժողովրդավարացման բարձր մակարդակով է աչքի ընկնում եւ մարդու իրավունքները կարեւոր տեղ են հատկացվում այնտեղ, ստորադասի այդ ամենը իր շահերին։ Համենայն դեպս կարծում եմ, որ այդ ամենը հաշվի է առնվում Գերմանիայում։ Անդրադառնանք մեզ համար շատ կարևոր խնդրի գերմանական մամուլում տեղեկություններ են հայտնվել, որ Գերմանիայի ռազմաարդյունաբերական ընկերություններից մեկը ցանկանում է համագործակցություն սկսել Ադրբեջանի հետ, արդյոք Գերմանիան կսկսի զենք վաճառել Ադրբեջան։ Ինչպես դուք նշեցիք, մամուլում է ընդհանրեն տեղեկություններ այդ շրջանառվում եւ պաշտոնական որևէ տեղեկատվություն եւ հաստատում դրա վերաբերյալ չկա։ Իհարկե պետք չէ բացառել նման սցենարի եւ զարգացումը հաշվի առնելով, որ կա բիզնես կապեր եւ բիզնես շահեր այս ամենում, սակայն Գերմանիան եւ ցանկացած երկիր Ադրբեջանին զենք վաճառելուց առաջ պետք է բավականին խորը մտածի եւ հաշվի առնի, թե դա ինչ ազդեցություն կարող է ունենալ տարածաշրջանի խաղաղության եւ կայունության վրա, որովհետեւ Ադրբեջանը այդ զենքերը բառացիորեն կիրառում է հայկական կողմերի դեմ։ Այսինքն պետք է բավականին լայն եւ համապարփակ այդ խնդրի շուրջ քննարկումներ եւ խորհրդակցություններ իրականացվեն մինչև հստակ որոշում կայացնելը։ Ինչպես տեղյակ եք, գերմանացի պատվիրակ Ալբերտ Վայլերին Ադրբեջանը թույլ չտվեց ժամանել իր երկիր, պատճառաբանելով, որ նա այցելել է Արցախ։ Արդյոք այդ սկանդալը կարող է Բաքվի եւ Բերլինի հարաբերություններում որևէ սրացում մտցնել եւ ինչ կասեք այդ կապակցությամբ։ Սրացում մի փոքր շատ կլինի ասել, սրացում սակայն որ ասուլիսի ժամանակ Մերկելը ուղղակի կարծես շրջանցեց այդ հարցը։ Հա, իսկապես շրջանցեց, հարցը հնչում էր, թե արդյոք դա քննարկումների առարկա կհանդիսանա Բաքվում, նա նշեց, որ մենք կարևորում ենք երկխոսություն եւ այլն, սակայն իր պատասխանի մեջ էլ կարևորություն կա, նայեք, այդ պատվիրակին փոխարինվել է մեկ այլ պատվիրակով, սակայն մինչ այդ փոխարինումը գերմանական մամուլում բավականին լայն շրջանառվում էր, որ Անգելա Մերկելը իր այցը Ադրբեջան կարող է չեղարկել, սակայն այդ չեղարկումը չեղավ եւ պատճառաբանությունը այն էր, որ Գերմանիան բավականին կարևորում է Ադրբեջանի հետ երկխոսության շարունակականությունը եւ ցանկացած հարց պետք է հենց լուծվի այդ երկխոսության ներքո։ Այսինքն երկխոսություն Մերկելն իր մամուլի ասուլիսի ժամանակ երբ ասաց երկխոսության շրջանակներում պետք է ցանկացած հարց լուծվի, դա իրենից արդեն իսկ ենթադրում է, որ այդ հարցը պարզապես չի կարող շրջանցվել եւ հաստատ կլինի երկկողմ քննարկումների թեմաներից, գուցե եւ փակ խողովակներով, ոչ հրապարակային։ Սակայն միանշանակ այդ մարդու իրավունքների խախտումներ, Ադրբեջանում տեղի ունեցող տարաբնույթ զարգացումներ, որոնք ժողովրդավարացման հետ որևէ կապ չունեն, դրանք անշուշտ կդառնան այդ քննարկումների առարկա, այդ թվում Ալբերտ Վայլերի հարցը։ Հաշվի առնելով Ռուսաստանի եւ Եվրամիության այդ ոչ տաք հարաբերությունները, կարող ենք ասել, որ Մերկելի այցը ներողություն տարածաշրջան ուղղված է Ռուսաստանի շահերի դեմ։ Միանշանակ այդպես ասել չենք կարող, որովհետև Հայաստանը բազմիցս է հայտարարել, որ Եվրոպայի հետ հարաբերությունները պետք չէ դիտարկել հակակշռ Ռուսաստանի հետ հարաբերությունների եւ Հայաստանը փոխլրացման եւ փոխգործակցության քաղաքականություն է վարում եւ Մերկելի այցը տարածաշրջան պարզապես այդ հարաբերությունների խորացման, երկխոսության ամրապնդմանը ուղղված քայլ է եւ պետք չէ դիտարկել սա որպես Հայաստանի կողմից Ռուսաստանի դեմ ուղղված քայլ կամ հակառակը Եվրոպայի կողմից Ռուսաստանի դեմ ուղղված քայլ։ Սա երկկողմ հարաբերությունների զարգացման ուղղված հանդիպում է, որը որևէ երկրի դեմ ուղղված չէ։ Եվ վերջին հարցը, արդյոք Նիկոլ Փաշինյանի եւ Անգելա Մերկելի այսպես հանդիպման ժամանակ
քննարկվեն հարցեր, որոնք հրապարակային չեն լինի։ Անշուշտ կարող են լինել այդպիսի հարցեր, որովհետև ցանկացած հարաբերություններում կան խնդիրներ, կան հարցեր, որոնք որ պետք է քննարկել, հասկանալ, թե ինչ մարտահրավերներ կան, որոնք պետք է չեզոքացնել եւ լուծել այդ մարտահրավերները։ Դրանցից կարող է լինել օրինակ Գերմանիայի կողմից ՀԵՄ համաձայնագրի վավերացման քայլերը, այսինքն հնարավորինս շուտ այդ վավերացումը իրականացվի, հայտարարվեց որոշ ձևով, որ քննարկվել է նաև մուտքի արտոնագրերի ազատականացման հարցը, ինչպես նաև միգրանտների, այս ապաստան խնդրող, Հայաստանից ապաստան խնդրող մարդկանց հարցը, եւ ինչպես գիտեք, Գերմանիան բավականին այդ միգրանտների հարցի վերաբերյալ լուրջ դիրքորոշում ունի, եւ Գերմանիան կարող է որոշ կերպ խոչընդոտ հանդիսանալ այս մուտքի արտոնագրի ազատականացման համար, ինչպես եւ Վրաստանի դեպքում էր, քանի որ Վրաստանի որոշ քաղաքացիներ խնդիրներ էին առաջացրել Գերմանիայում եւ այդ հարցը դիտարկվում էր բավականին խնդրալից, ուստի սա կարող է նաև լինել երկկողմ քննարկումների առարկա, որպեսզի հնարավոր մտահոգությունները, մարտահրավերները չեզոքացվեն։ Շնորհակալություն Գրետա, մեզ հետ հյուրընկալվելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Հույս ունենանք, որ Հայաստան-Գերմանիա, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները այս այցով նոր որակ եւ նոր թափ կհաղորդի։ Անշուշտ, շնորհակալ եմ։